Mən bu suala biraz ətraflı cavab vermək istəyirəm. Şuşan Hayri Hamar Razmavaraka Barçunker, Vora Vera Hskumer Voç Qarabağı, İşbəs Naiv Taras Qaşırcani Paşpanutsan Himnakan Henasyunu, Qaqaka Paşpanumer Xankendiyin, Aystoğa Ver Ansum Çanapara, Vora Qarabağı Laçini Mijanskov Kapumer, Hayastani Gorisi Şırcani Het, Şuşay Azada Gurma Darçav Hayrinakan Patirazmi, Qarevra Guyn Qaqatna Gita. Ays Masin Paşpanutsan Mamulitova Çarsazorucum Asele Adırbeycani Paşpanutsan Naxarar, General Gındabet Zakir Hasanova. Naxarar Ngıcel որ Գերագույն գլխավոր հրամանատարը անձամբ էր ստանձնել հրամանատարությունը գործողության նախապատրաստման եւ ընթացքի ժամանակ։ Օրվա յուրաքանչյուր ժամ Եվրոպե նա զինվորական հրամանատարությունից տեղեկություններ է ստանում գործողության մասին եւ տալիս կոնկրետ հրամաններ։ Ամեն րոպե մեր զեկույցը պետք է պատրաստ լիներ նախագահային նոր տեղեկություններ ներկայացնելու համար։ Գործողությունները պատրաստելիս նախագահի հանձնարարականներից մեկն էլ եղել է այն, որ պետք է հաշվի առնել Շուշայի Ադրբեջանի մշակութային կենտրոն լինելու փաստը եւ քաղաքն ազատագրել Շավիր Այսինքն այս մարտերում մենք չենք կարող ողջ զորությամբ կիրառել ցանր հրետանի, որը հիմնականում թիրախավորում էր Շուշայի շրջանակում գտնվող հայկական դիրքերը ու կրակակետերը, պատճառելով մարդկային եւ տեխնիկայի մեծ որոշներ։ Մենք հրետանի չգրարեցինք, օտային հարված չաստրեցինք մեր հարազատ քաղաքին եւ պատմական հուշարձաններին։ Ադրբեջան սլավի զինվորները Ադրբեջան ուսի داخل olmakla yüksek seviyede ameliyatları hayata geçirdi ve düşmanın Ali Başkomandanın rehberliğiyle